Բարի լույս, սկսում ենք աշխատանքային օր առաջին լրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, թե ինչ զարգացումներ են նախորդել մեր այս թողարկմանը այս պահին։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Մոսկվայում հանդիպել է Ռուսաստանի իր պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ, քննարկել տարածաշրջանային անվտանգության և կայունության խնդիրների լայն շրջանակ։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման սահմանային անվտանգության հարցերի, տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման աշխատանքների վերաբերյալ։ Հանգամանալի ծանրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը, Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող հարցերի։ Արարատ Միրզոյանը կարևորել է ռուսական կողմի ջանքերն, այդ թվում ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում ուղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական և համապարփակ կարգավորմանը։ Վերահաստատվել է ԵՌԱԿՕՄ հայտարարություններով ձեռքբերված պայմանավորվածությունների կյանքի կոչման կարևորությունը։ Կարևորվել է Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի դերակատարությունը հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի ամրապնդման և սադրանքների կանխման։ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության և կենսագործունեության պայմանների ապահովման գործում։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն ընդգծել է հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց շուտափույթ հայրենադարձման, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանման կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն էլ առաջիկայում կայցելի Հայաստան, սակայն ժամկետները դեռևս հայտնի չեն։ Հայաստանի արտգործնախարարության հաղորդագրության համաձայն արտգործնախարարներ Միրզոյանն ու Լավրովը հանդիպմանը քննարկել են նաև Ռուսաստանի նախագահի Հայաստան նախատեսված պետական այցի և Երևանում կայանալիք ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանի կազմակերպման ընթացքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ այսօր կմեկնի Ռուսաստան կառավարության մամուլի ծառայության փոխանցմամբ, նա սեպտեմբերի 6-ից 9-ը Վլադիվոստոկում կմասնակցի բազմաբևեռ աշխարհի ճանապարհին թեմայով Արևելյան տնտեսական 7-րդ համաժողովի Լիա Գումար նստաշրջանին, որը տեղի կունենա Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և այլ պետությունների ղեկավարների մասնակցությամբ։ Նախատեսվում է նաև Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի հանդիպումը։ Երեք դեպ Պուտինի օգնական Յուրի Ուշակով հայտնել է, թե երկու երկրների ղեկավարները կքննարկեն Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցը։ Իսկ ես նշեմ, որ երեկ երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ դստեր Շուշան Փաշինյանի հետ Երևանի Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում ներկա է գտնվել Ստար Մուս գիտության և արվեստի միջազգային 6-րդ փառատոնի բացման պաշտոնական արարողությանը և ելույթ է ունեցել։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, սամադրական դատարանի մեծարգո նախագահ, Ստար Մուս փառատոնի հարգելի անդամներ, պետականայրեր, մշակույթի և գիտության գործիչներ, սիրելի հայրենակիցներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ Ստար Մուս գիտության և արվեստի միջազգային 6-րդ փառատոնի անցկացումը Հայաստանի Հանրապետությունը։ Մեր կառավարությունը աջակցել է 6-րդ Ստար Մուսը Հայաստանում անցկացնելու գաղափարը, որովհետև փառատոնի նպատակները հիմնական մասով համընկնում են Հայաստանի Հանրապետության կառավարության ռազմավարական տեսլականի հետ։ Ստար Մուսը որպես նպատակ է ձևակերպել հետազոտողների նոր սերնդին ներշնչելը ու կրթելը, հայտնագործությունների ոգին ամրապնդելը և հզորացնելը։ Սա լիարժեք համընկնում է մեր տեսլականի հետ,
որովհետև մենք շարունակաբար մեծացնում ենք գիտության պետության ֆինանսավորումը 2022 թվականին պետական բյուջեով գիտության ֆինանսավորումը ավելացել է շուրջ 83%-ով լայնածավալ բարեփոխումներ ենք ձեռնարկում կրթության ոլորտում Ստարմուսը մեկ հարթակի վրա է դնում արվեստը եւ գիտությունը ցանկանում տաղանդավոր մարդկանց ներգրավմամբ ոգևորել նոր տաղանդների գիտությունը ավելի ու ավելի շատ մոտեցնել մարդուն եւ այն դարձնել երջանկության գործիք սա նաեւ մեր կառավարության տեսլականն է մենք ցանկանում ենք որ Հայաստանում ավելի ու ավելի շատ երիտասարդներ զբաղվեն գիտությամբ հետազոտությամբ տեխնոլոգիաներով մենք ուզում ենք որ ավելին իմանալը ավելին ստեղծելը դառնա յուրաքանչյուրի տրամադրությունը Հայաստանում Ստարմուսը ցանկանում է ձևակերպել հնարավորինս բարդ եւ նույնիսկ անսպասելի հարցեր եւ մեր տեսլականն է որ միայն չձևակերպված հարցեր ձևակերպելով եւ այդ հարցերին ուղիղ եւ ազնիվ պատասխանելով է որ Հայաստանը կկարողանանք դարձնել մեր երազանքների երկիր եւ այս իմաստով սա բոլորիս համար հանդիպում է ճիշտ ժամանակին եւ ճիշտ վայրում Փառատոնն այս տարի կրում է 50 տարի Մարսի վրա խորագիրը, նվիրված Մարսի վրա առաջին վայրեջքի 50-ամյակին։ Հպարտորեն պիտի ընդգծեմ, որ 1971 թվականին Խորհրդային Միության կողմից Մարս իջեցված Մարս 3 սարքի մեջ էր գտնվում հայ գիտնական ինժեներ Ալեքսանդր Քեմուրջյանի մարսագնացը, իսկ Մարս 3 սարքը երկիր ուղարկեց մոլորակի այդ մոլորակի առաջին լուսանկարը Փառատոնի շրջանակում մենք տոնում ենք նաև մեր հայրենակցի 100-ամյակը բայց ուզում եմ ուշադրություն դարձնել որ մենք սահանում ենք ոչ միայն որպես պատմական հիշողություն կամ պատմական հարգանքի տուրք աշխարհն այսօր ապրում է Մարս մոլորակի յուրացման եւ մեծ հավանականության բնակեցման գնալով ավելի ու ավելի շոշափելի դարձող օրակարգով եւ մենք ուզում ենք որ հայաստանցի գիտնականներն ու հետազոտողները իրենց ներդրումն ունենան քաղաքակրթական այս մեգանախագծին այսօր աշխարհն ապրում է Ջեյմս Վեբ, Հաբլ եւ Կեպլեր տիեզերական աստղադիտակների դարաշրջանում եւ մենք ուզում ենք հայաստանցի հետազոտողները նույնպես մասնակցեն այս աստղադիտակների ստացվող տվյալների մշակմանը և նմանատիպ նոր նախագծերի մշակմանը ու ստեղծմանը այս առումով ցանկանում եմ ընդգծել Ստարմուս փառատոնի կարևորությունը գիտության, բարձրագույն կրթության եւ մշակույթի ոլորտներում միջազգային գործընկերության ակտիվացման տեսակետից եւ հույս ունեմ փառատոնի հյուրերից շատերին տեսնել մեր նորացող բուհական կրթական համակարգում դասախոսելիս մեր երկրի բեմերում հյուրախաղերով հանդես գալիս մշակույթի գործիչներին, մեր հետազոտական ու գիտական ծրագրերի մեջ ներգրավված եւ նաեւ հույս ունեմ փառատոնի արդյունքում մեր ավելի ու ավելի շատ հետազոտողներ կներգրավեն միջազգային գիտական նախագծերի մեջ։ Ամփոփելով խոսքս, շնորհակալություն եմ հայտնում փառատոնի հոգաբարձությունների խորհրդին, կազմակերպչական ողջ թիմին, մասնակիցներին ու հյուրերին այստեղ գտնվելու Եվ այս օրերը մեր հայրենիքում անցկացնելու համար ուզում եմ ընդգծել եւ շնորհակալության հատուկ խոսքեր ասել փառատոնի համահիմնադիր աստղաֆիզիկոս Գարիկ Իսրայելյանին իր բացառիկ ջանքերի համար։ Բոլորիս մաղթում եմ գիտակրթական եւ մշակութային հագեցած օրեր, նոր բացահայտումներ եւ համագործակցության նորանոր հեռանկարներ։ Շնորհակալ եմ։ Ստարմուս փառատոնի բացման արարողության հետևել է Սթիվեն Հոքինգի մեդալի հանձնումը, որին արժանացել է Քուին աշխարհահռչակ խմբի կիթառահար Բրայան Մեյը։ Այն անվանում են գիտության Օսկար և տրվում է նրանց, ովքեր մեծ ներդրում են ունեցել գիտության հարենասման մեջ։ Սթիվեն Հոքինգի անվան երկրորդ մրցանակն էլ շնորվել է բանաստեղծ էսեիստ Դայան Աքերմանին, իսկ երրորդ մրցանակը պրիմատոլոգ և մարդաբան Դեյմ Ջեյն Մորիս Գուդալին։
44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովն ավելի ճչացող փաստերի է տիրապետում, որոնք կհրապարակի առնվազն 6 ամսվա ընթացքում։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե հանձնաժողովն անցնում է երկրորդ փուլին ահռելի ավելի փաստաթղթերը ուսումնասիրում։ Տվյալ ոլորտի լավ ինֆորմացված բավականին, քանի որ նաև քննիչ հանձնաժողովի նախագահին տիրապետում եմ շատ ավելի ճչացող փաստերի։ Եվ այդ փաստերի արձանագրումը եւ մեր աշխատանքը մենք կներկայացնենք հանրությանը ոչ մոտ ապագայում, դա կլինի առնվազն 6 ամիս, գուցե եւս 6 ամիս հետո, բայց այն ցավալի աշխատանքը, այն ցավալի փաստաթղթերը, որը որ մենք տեղափոխել ենք այստեղ մեր համապատասխան կհավորված սենյակ, եւ այնտեղ աշխատում են մեր փորձագետները, նաեւ մեր հրավիրյալները, նաեւ զինվորական մասնագետները, նաեւ այն ամբողջ ծավալը, այն ինչ որ գալիս է, մենք աշխատում ենք եւ պատրաստվում ենք արդեն երկրորդ էտապին, որտեղ արդեն կոնկրետ պատասխանատուները, կարեւոր չի, նրանց մեղադրանք առաջադրել են կալանավորված են, թե չէ, վերջինաշով մենք մեր ուսումնասիրությունները քնչական գործողություն չեն։ Մենք քննում ենք այն հանգամանքները, որը բերել են այսպիսի արդյունքների։ Այդ հանգամանքների մեջ բազմաթիվ կոմպոնենտներ կան, միայն մեղադրական ծավալի մեջ ներառված մեղադրանքը չի, այլ դրանց ծնող հանգամանքները, դրանց հետևանքները, դա կլինի քաղաքական, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական եւ այլն, բազմաբնույթ, բազմապիսի, որը ամբողջ ծավալով աշխատում են, եւ ես ասեմ, որ նաեւ այն արտախորհրդանական, այսպես ուժերը ներկայացնող ներկայություն կա, մեզ հետ շփվում են ծնողներ կան, որոնք չէի ասի, որ ասենց ամբողջ ծավալով ներառված են, բայց իրենք էլ իրենց մասով են աշխատանք տանում, որը հարստացնելու է մեր ինֆորմացիոն բանկը, Դավիթ Սանասյանը, Նորիկյանը, Սամվել Բաբայանի խորհրդատվությունը մեզ շատ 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 արժեքավոր են, օգտակար են ամբողջ պատկերը վերջնականում հասկանալու համար, եւ գիտեք, որ նաեւ մենք ես նամակներ եմ ուղարկել Վարդան Օսկանին, որի արդյունքում ինքը անհետացավ, բայց ես զգուշացրեցի, որ անհետանալը հեռանկար չունի, որովհետեւ հիմա կանոնակարգ օրենքում մենք պատրաստում ենք փոփոխություն, որտեղ իրենց չներկայանալը կխստացվի, քրեականացվի, եւ ես կարծում եմ նախ ես են հարցնում, որտեղ բոլորը ովքեր ասելիք ունեն, պետք է գան, որովհետեւ սա մեր երկրի հետ պատերազմյան մեր երկրում դասեր քաղելու մեջ մասնակցություն ունենալու ամիտված լինելու, եւ այնպես որ դրան մեջ են, օրինակ ակնհայտորեն այս հրամանատարները պիտի լինեին ձեր հանձնաժողովում հյուրի կայքավիճակում, հանձնացել պիտի ուղղվեին, այո, այո, պետք է լինեն, եւ չի նշանակում, որ եթե իրենք հանձնաժողովում չեն, դա չի նշանակում, որ հանձնաժողովը իրենց մոտ չի գնալու։ 44-օրյա պատերազմից մինչև այս տարվա սեպտեմբերի 1-ը Ադրբեջանի զինված ուժերի կողմից արցախցիների նկատմամբ կատարվել է ընդհանուր 112 հանցագործություն, որոնց կապակցությամբ հարուցվել է 92 քրեական վարույթ։ Արցախի դատախազության փոխանցմամբ սպանվել է 18 սպանության փորձի, ենթարկվել 126 անձ, հրազենային վիրավորում է ստացել եւ ֆիզիկական բռնության ենթարկվել 65 անձ։ Հափշտակվել է 1 տրանսպորտային միջոց, տարբեր տեսակի հրազենային զինատեսակներից ուղիղ թիրախավորվել է 13 բնակելի տուն։ Վնասվել կամ ոչնչացվել է 6 գյուղատնտեսական տեխնիկա, 21 տրանսպորտային միջոց, 15 այլ գույք, հրկիզվել է 4 այգի։ Ոստիկանությունը մանրամասներ է հայտնում արձականի բնակչի կողմից կատարած սպանությունների վերաբերյալ, մասնավորապես 2 անձի սպանության եւ 3-ի վիրավորելու մեջ մեղադրվող Զորիկ Մելքոնյան նորեր առաջ էր ներկայացել ոստիկանություն, ապա ձերբակալվել, նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Օգոստոսի 27-ին ժամը 5:10-ին Չարենցավան բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ բուժօգնության են տեղափոխվել Կոտայքի մարզի արձական գյուղի 2 բնակիչ, Պարանոցի եւ Որովայնի բազմակի ծակած կտրած վերքեր ախտորոշմամբ։ Հիվանդանոց տեղափոխված 57-ամյա տղամարդն ու 52-ամյա կին նամուսիններ էին։ Բուժհաստատություն մեկնած իրավապահները պարզել էին, որ 46-ամյա համագյուղացին մտել էր նրանց ննջասենյակ ու դանակով հարվածներ հասցրել ամուսիններին։ Արձական գյուղի
36-ամյա բնակչին հայտնաբերելու նպատակով ոստիկանները գնացել էին նրա բնակության հասցե, որտեղ ննջասենյակում հայտնաբերել էին նրա 35-ամյա կնոջ դիակը։ Պարանոցը մասամբ կտրած վիճակում։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, սկսվեցին ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քնչական գործողություններ արձական գյուղի բնակիչ Զորիկ Մելքոնյանին հայտնաբերելու ուղղությամբ։ Այդ ընթացքում օգոստոսի 35 ժամը 8:50-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից Կոտայքի բաժին հաղորդում ստացվեց, ոստիկանություն զանգարած քաղաքացին հայտնել էր, որ Բալահովիտ գյուղում մարդ են սպանել։ Լոպեներ անց Կոտայքի բաժին նոր հաղորդում ստացվեց, ոստիկանություն էր զանգել մի ընկերության տնորեն և հայտնել, որ ընկերության Բալահովիտ գյուղի արտադրական տարածքում աշխատակցին դանակահարել են։ Նախնական տվյալներով դանակահարողը Զորիկ Մելքոնյանն էր, որը նախկինում այդ հիմնարկում էր աշխատել։ Ժամեր անց արդեն օգոստոսի լույս 1-ի գիշերը ոստիկանությունը հազանգ էր ստացվել Աբովյան քաղաքի Երևանյան փողոցի բենզալսականի աշխատակցից։ Նա հայտնել էր, որ մի տղամարդ դանակով սպառնացել ու սննդամթերք և ծխախոտ էր պահանջել, որոնք ստանալով հեռացել էր։ Ապա վերադարձել էր նույն բենզալսակայան և այս անգամ պահանջել փող, անվադող, բջջային հեռախոսի քարտ ու հեռացել։ Նախնական տվյալներով այդ տղամարդը Զորիկ Մելքոնյանն էր։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Կոտայքի մարզային վարչության, Չարենցավանի, Կոտայքի, Հրազդանի և Նայիրիի բաժինների ծառայողները նրան հայտնաբերելու ուղղությամբ համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումներից բացի բացատրական աշխատանք իրականացրին։ Սեպտեմբերի լույս 3-ի գիշերը արձական գյուղի 46-ամյա բնակիչ Զորիկ Մելքոնյանը ներկայացավ ոստիկանության Չարենցավանի բաժին։ Նա ձերբակալվել է, դեպքերի հանգամանքներն ու շարժառիթը պարզվում են քրեական վարույթի շրջանակներում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հանուն Հանրապետության կուսակցությունն էլ մեկնարկել է նախընտրական քարոզարշավը Սյունիքի մարզի Սիսիան խոշորացված համայնքում։ Կուսակցության անդամներն այսօր հանդիպումներ կունենան Բռնակոտ և Նորավան գյուղերում։ Վախը, երկչոտությունը, կաշկանդվածությունը հաղթահարելու ժամանակն է։ Սեպտեմբերի 25-ին միասնաբար ազատագրելու ենք Սիսիան համայնքը վախից, անիրավությունից, ամբարտավարությունից, անկյալությունից, նշել է կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը։ Այս տարվա առաջին 7 ամիսներին Հայաստանում գրանցված մահացության և ծնելության ցուցանիշները նվազել են։ Ծնվել է 19470 երեխա 2021 թվականի նույն ժամանակահատվածի 20164-ի փոխարեն։ Ծնելության ցուցանիշը նվազել է 3.4%-ով։ Նույն ժամանակահատվածում մահացության ցուցանիշը նվազել է 11.4%-ով։ Հայաստանի պետական պարկն աճել է, սակայն արտաքին պարկը նվազման միտում է դրսևորել։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով պետական պարկը հուլիսի 31-ի դրությամբ կազմել է 9.974 միլիոն դոլար, հունիսի համեմատ աճելով 42 միլիոն դոլարով։ Արտաքին պարկը դրամով կազմել է 2.609 միլիարդ 747 միլիոն դրամ, հունիսի համեմատ նվազելով 42 միլիարդ 589 միլիոն դրամով։ Իրանական խոշոր ավտոարտադրող ընկերություններից մեկը ծրագրում է մեքենաների արտադրություն սկսել Հայաստանում։ Այս մասին Իրնա գործակալության փոխանցմամբ հայտարարել է Իրանի RF3 զարգացման կազմակերպության ղեկավարը։ Իրանցի պաշտոնյայի խոսքով իրանական պատվիրակությունը հոկտեմբերի կեսին կայցելի Երևան, ներկա գտնվելու Հայաստանում Իրանի RF3 կենտրոնի բացման արարողությանը։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփ է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 405 դրամով, վաճառում 415 դրամով։ 1 եվրոյի արկը 402, վաճառքը 420 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.41, վաճառում 7 դրամով։ Այսքան են զարգացումները, որոնք առանձնացրել ենք Հայաստանի և Արցախի շուրջ, իսկ դուք մնացեք առաջին լրատվականի ուղիղ եթերում, կարճատև դադարից հետո մեզ մոտ հարցազրույցի ժամը։